Անկախ Հայաստանի առաջին գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթյանը բանակի ծննդյան առաջին վկաներից է։ Հպարտ է, իր աչքի առջև մեծացած 20-ամյա պատանի մեծ խնդիրներ է լուծում։ Առաջին օրվանից հայ զինվորների հետ եմ, հաճելի է 20-ամյակը նրանց հետ նշել, մեր բանակն ուժեղ է, ավելի ու ավելի է հզորանալու, թող ոչ ոք չկասկածի, մեր բանակը կատարելու է իր առջև դրված խնդիրները։ Տոն, որ սկսվում է տխուրի շողություններով, ազատամարտիկից մինչև գեներալ, շարքայինից մինչև գերագույն գլխավոր հրամանատար, հունվարի 28-ի առավոտյան ավանդաբար երաբլուրում են։ Ծաղիկներ ու ծաղկեփսակ հերոսների շիրիմին, լուր ու բարձրաձայն աղոթք։ Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, այր մեր օրերքինս ես ուղեմիցիանում քո։ Պատերազմի, երկրաշարժի ու շրջափակման պայմաններում ստեղծված բանակ, որ պատով է կատարում իր գլխավոր առաքելությունը, պաշտպանության նախարարն է վստահեցնում։ Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի սահմանների անվտանգությունը պաշտպանում է և այն իրականացնում է բարձր մակարդակի վրա։ Ըստ նախարարի նոր բարեփոխումների փուլում էլ բանակն ապրում է որպես օրեցօր զարգացող կառույց։ Հարևաններին նախարարը գնահատական չի տալիս, օրերս մերոնց ինքնակամ հանձնված ադրբեջանցի սերժանտը ինքնին գնահատական է։ Հիմնականում պատճառը միջանձնային հարաբերություններն են, մենք գիտենք և մեր առավելությունները, և նաև գիտենք հակառակորդի բանակում տիրող իրավիճակը։ Հայկական բանակի առավելություններից մեկն էլ պարբերաբար թարմացվող սպառազինությունն է։ Մինչև 2015 թվականը նոր զինատեսակներ են ձեռք բերելու՝ հեռահար ու գերճշգրիտ։ Եռաբլուրում անցող հերոսների հեռահար նպատակը ունենալ հզոր բանակ, գերճշգրիտ իրականացման փուլում է։